Μιάτσρε, κύριε Χρυσόπουλο. Κάρο. Μίκ. Συνεργαζόμουν. Τικνά και φπάρνα και κανθάπες. Βερτσίν ταρινερίν, αις δάλιτσουμ. Λουρ χάμα ζαϊνούτσουμ κάρβορ. Պաշտպանության ոլորտի խնդիրները առանձնակի մանրամասնությամբ պետք չի քննարկել, որ ինչպես ասվում է թուրքը չլսի, բայց ապրիլյան պատերազմի փորձը ցույց տվեց, որ դա սխալ մոտեցում է, և մենք պետք է բոլոր հարցերը քննարկենք հիմա, որ ստիպված չլինենք քննարկել post-factum. Պարոն վարչապետ, մենք ձեզնից մեկ տարի առաջ իմացանք, որ ապրիլյան պատերազմի մեկ տարի առաջ իմացանք, որ ապրիլյան պատերազմի ընթացքում եղել են դեպքեր, երբ մեր զինված ուժերի տանկերը, այսպես ասած, խոտ չեն ընկել։ Հարցս հետևյալի մասին է. Արդյոք դուք, կառավարությունը երաշխավորում է, որ այսօր Հայաստանի զինված ուժերի բոլոր տանկերը և մյուս տեխնիկան գտնվում է, այսպես ասած, նախադու վիճակում, արդյոք երաշխավորում եք, որ Հայաստանի զինված ուժերը ապահովված են բոլոր տիպի անհրաժեշտ զենք զինամթերքով, սկսած փամփուշտներից, վերջացրած արկերով, և արդյոք երաշխավորում եք, որ Հայաստանի Հանրապետությունը հենց այսօրի վիճակի առնվազն 6 ամիս կատարյալ շրջապակման պայմաններում մարտական գործողություններ վարել, ընդհուպ նկատի ունենալով նաև ռազմավարական պաշարների անհրաժեշտ չափականակը։ Ինչու են այս հարցերը և առաջանում, ես ուզում եմ ասել, դուք ներկայացրել եք հաշվետվություն կառավարության գործունեության մասին, բայց այնտեղ չեք նշել մի ցուցանիշ, որտեղ նշվում է, որ պաշտպանության ոլորտի հետազոտական և նախագծային աշխատանքները պաշտպանության ոլորտում կիսամյակի տվյալներով թերակատարվել են 48%-ով։ Այսինքն ստացվում է, որ մենք ռազմարդյունաբերական համալիր իրականության մեջ չենք ստեղծում։ Չեք անջատել։ Եվ արդյունքում անջատեցիք, չեք անջատել։ Ձեր ժամանակը սպառված է և շատ հաճելի է, որ դուք ավարտեցիք ձեր հարցը։ Խնդրեմ հարցին պատասխանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, խնդրեմ պարոն Սարգսյանը։ Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, պարոն Փաշինյան, մենք այո, կարող ենք հստակ ֆիքսել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը այսօր գտնվում են մարտունակ վիճակում, ի վիճակի կատարելու իրենց առջև դրած մարտական խնդիրը, բոլոր առաջադրանքային փաստաթղթերով սահմանված մարտական խնդիրները, պարբերական զորավարժությունների, վարժանքների և ընթացիկ ստուգումների, նաև գլխավոր ռազմական տեսչական ստուգումներով հատուկ ուշադրության տակ է պահվում նաև մատակարարվող վառելիքակսուկային նյութերի որակը և սպառազինության հագեցվածությունը ըստ լրակազմերի։ Ինչ վերաբերում է ձեր հարցի վերջին մասին, ես ճիշտն ասած չեմ մտաբերում կառավարության հաշվետվությունում այդպիսի տվյալ, որը դուք հնչեցրեցիք, բայց պետք է ձեզ վստահեցնեմ, որ մեր ռազմարդյունաբերական համալիրը այսօր գտնվում է վերելքի վրա, եթե կիսամյակով կամ երամսյակով պլանավորած միջոցները չեն իրացվել, դա միայն մի պատճառ կարա ունենա, որ լրացուցիչ խստացված պահանջներ են դրված ներկայացվող ծրագրերի հաստատման, ֆինանսավորման առումով և ի տարբերություն գոյություն ունեցող երկար տարիների պրակտիկայի, մենք կանխավճարային սկզբունքով այդ մեր հետազոտական հիմնարկների հետ այլևս չենք աշխատում և պահանջում ենք իրանցից հստակարձունք մինչև առաջի վճարումների կամ ծրագրային ֆինանսավորման բացումը։ Պետք է ասեմ, որ նաև վերջերս Ռուսաստանում կայացած Արմիա 2017 թվական ցուցահանդեսում Հայաստանի ռազմարդյունաբերական համալիրը բավականին պատկառելի ներկայացված էր, մեր տաղավարը ստացել է լավագույն տաղավարի պարգևը։ Այդ ցուցահանդեսում շատ պատվաբեր մի երևույթ։ Ձեր հարցում կար ևս մի էլեմենտ, որը պարունակում է պետական և ռազմական գաղտնիք, հետևաբար չեմ կարող բաց պատասխանել 60 օրվա լիարժեք շրջապակման դեպքում պաշարների բավարարման, դրանից ավել կամ պակաս լինելու հարցին, բայց իհարկե հաշվի առնելով ձեր պատգամավորական կարգավիճակը, ձեզ անպայման կպատասխանեմ այդ հարցին առանձին։
Արձագանքելու համար երրորդ խոսափող, ընդրեմ, պարոն Քաշինյան։ Շնորհակալություն։ Իմ մտավախությունն այն է, որ հանկարծ չպարզվի, որ մենք ոչ թե ռազմարդյունաբերական համալիր ենք ստեղծում, այլ ռազմարդյունաբերական համալիրի մասին հարցազրույցներ տվողների գրասենյակ։ Համենայն դեպս այս ֆինանսական ցուցանիշը նման մտավախություն առաջացնում է։ Հաջորդը, այնուամենայնիվ, խոսքը մարտունակության մասին չէր, որովհետև ոչ մեկ չի ասում, որ 2016-ին մեր բանակը մարտունակ չէր։ Խոսքը նրա մասին էր, որ վարչապետի մակարդակով հնչել է հայտարարություն խոտ չընկնող տանկերի վերաբերյալ։ Մենք ուզում ենք իմանալ այդ իրավիճակում ինչ է փոխվել և ինչ երաշխիքներ կան, և ես ուզում եմ նաև մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք 20 տարի ստեյության Ադրբեջանին ձեռ առանք, ասելով, որ դե նավթեն ծախում եւ այլն, բայց այսօր կանգնած ենք մի վիճակի վրա, որ Ադրբեջանը անօթաչու ժամանակակից թռչող սարքեր է արտադրում, իսկ մենք այնքան վստահ չենք, որ նույնիսկ բավարար չափով փամփուշտներ արտադրում ենք։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, այն ինչ որ դուք նկարագրում եք բարդ խոսքերով, կոչվում է մարտունակություն։ Տանկի խոտ ընկնելուց մինչև լրակազմի առկայությունը, այդ ամեն ինչը բանակի մարտունակությունն է, ու երբ որ ես ձեզ ասում եմ, որ մեր բանակը մարտունակ է, այդ բոլոր հարցերը ներառված պատասխանում։ Ինչ վերաբերում է գրասենյակ ստեղծելուն հարցազրույց տվող ոչ թե ռազմարդյունաբերություն, ես ձեզ վստահեցնում եմ և հրավիրում եմ ձեզ համար հարմար ժամանակ շատ մանրամասն զրույցի Հայաստանի ռազմարդյունաբերական համալիրի ներկայիս վիճակի և զարգացման միտումների թեմայով։ Վստահեցնում եմ ձեզ, որ դուք հաճելիորեն զարմացած կլինեք նրանով, թե ինչ կտեսնեք։ Բոլոր դեպքերում անօթաչու թռչող սարքեր մենք էլ ունենք մեր արտադրության, իրականում հենց մեր արտադրության և ոչ թե մեր մոտ Ատվերոշնի Զբորկա անվանվող այլ ընկերությունների թռչող սարքերը հավաքելու երևույթը, և կարծում եմ, որ այդ անօթաչու թռչող սարքերը ինչպես կատարել են, այնպես էլ շարունակելու են կատարել, ընդ որում կատարելագործված ձևով իրենց առջև դրած կմտքերը։ Շնորհակալություն։